ասում, որ ինձ ա գոռում։ Ո՞վ ես դու։ Դուք ո՞վ եք։ Հե քաղաքացի, ես էլ եմ հե քաղաքացի։ Եվ ինչ։ Ամոնը քեզ։ Լռեք պատան, որ լսես։ Լռեք, որ պատասխանեն։ Տիկին, լռեք, որ Ասել մարդիկ բողոքում են անարդարության դեմ, մասնավորապես Շանթ Հարությունյանի հետ։ Շանթ Հարությունյանը իմ անվան տեղափոխվել է հիվանդանոց, որովհետև Շանթ Հարությունյանը ինձ համար հովանավոր է, ունի առողջական խնդիրներ կապված իր հացադուլի հետ, և հիվանդանոցում ինքը կարող է գտնվել ինտենսիվ հսկողության ներքո, և յուրաքանչյուր ոք ինձ համար որպես անվտանգության կապ չունի։ Ինչի համար ես ամեն ինչ Այսինքն, եթե որևէ մեկ այլ բան անեք և պատասխանության չի ենթարկվել, ինքը ենթարկվել ես կամ։ Այսինքն չեք ժխտում, որ քաղաքական Ես ժխտում եմ, որ Ընդհանրապես այս նման բոլորի մոտ բարձր։ Բարձր խոսել բոլորի մոտ, ժողովուրդին տվել Ես ձեր գնահատականը նման բողոքի ակցիաների նման բողոքները սա քաղաքացիական հասարակության դրսևորում է։ Շատ նորմալ է, որ քաղաքացիական հասարակությունը պայքարում է։ Եվ շատ նորմալ է, որ իշխանություններն էլ համարժեք պատասխանում են։ Այսինքն ինչ եք ուզում, բոլորին չթողենք այստեղ հավաքվել։ Ասենք այս երկրում ամեն ինչ նորմալ, ոչ մի բան չկա, ոչ ոք չի կարող ինչ-որ բան անել։ Նորմալ է։ Քաղաքացիական հասարակությունը այս բողոքը, այս բարձրաձայնել նախարարի, այսպես ինքը դուրս գալ և պատասխանել, նաև քաղաքացիական հասարակության և մեր կայացման, երկրի կայացման դրսևորում է։ Մեկ հարց է, տեսակցությունները արգելել է։ Տեսակցությունները արգելել է նախարարության մարմինը։ Ես միշտ ասել եմ, և իրավաչես եմ, ես բազմիցս եմ կրկնել, մի տվեք ինձ նման հարցեր, որտեղ ես չեմ կարող այդ հարցերը որպես իրավաբան ես չեմ, ես արդարադատության նախարար եմ, և ձեր հարցին չեմ կարող պատասխանել։ Երբ որ որ օրը նախարար չեմ լինի, սկսեմ այդ նման տիպի հարցերին պատասխանել։ Նախաքննության մարմինը ունի օրենքով նման լիազորություն, տիրապետում է նախաքննության տվյալներին, նման որոշում է կայացրել։ Համաձայն չենք, այսինքն մենք այլ բան, այսինքն որոշել, որ արդարադատության նախարարությունն է դա որոշելու, իսկ ով ասեց, որ արդարադատության նախարարը կամայական չի որոշելու։ Կա ճանապարհ, դատարան, մաս մենք դրան էլ չենք վստահում, պիտի հասկանանք ինչ ենք անում վերջապես։ Ես Պարոն Թովմասյան, Եթե կան այդ հնարավորությունները, հիմա ես չգիտեմ որի մասին եք, ուրեմն նրան կտեղափոխվի այլ խոց, Իսկ ինչու չեք ճանաչում։ Հիմա ես չգիտեմ, հիմա ասում եք ինչու նման և այլ և այլ։ Հարցը բարձրացվել է, ուրեմն կլուծվի։ Այսինքն հարցը պետք է լրատվամիջոցների կողմից Բոլոր վերահսկողության բոլոր Պարզ է, ստեղծում ձեզ։ Հանցագործ, հանցագործ, հանցագործ։